Մեկ մի բան կարող եմ անել, խնդրել ասել Նիկոլ ջան, մի արա, քեզ սոլիդ պահի, մեծ տղա ես արդեն, եւ պետություն հասկացի որտեղ ես ընկած դու, ձեռքդ ինչ է ընկել, չի կարելի երեխեքին բռնել։ Մեծությունը ցույց տուր, մանրախնդիր մի եղի։ Այդ ներքևում ճնշվածները, ում աշխատավարձը ցածր է, ում, չգիտեմ, ապրելու միջոցները վատն են, ովքեր մտածում են այսօրվա հացի փողը որտեղից են ճարել, նրանք կարող են դառնացած լինել։ Դու այդքան դառը, այն Թումանյանի ասած ոտքի տակ ընկած վարունգի նման, որ չասած վիճակում ոտքի տակ է ընկել եւ դառնացել է, դառնացած ժողովուրդը այդ վերնագրով մի բան ունի, չքնաղ գործ է Թումանյանի այդ այդքան դառնացած չի կարելի լինել, ժողովուրդն իրավունք ունի դառնացած լինելու, ժողովրդի մի հատված վերագրիր դրան եւ ամոթ եմ, դա նույնիսկ մեծահոգության բան էլ չէ, այնտեղ Մակրոնի վրա ձեռք բարձրացրին, հիշում եք, թե Սարկոզի խփում էին, բան էին անում, բայց որևէ մեկը ոչ մի օր չնստեց բանտում,